Հարի կարուս կմաղթ են ձեր որոլին։ Այսօրվա ելույթը նվիրված է Եմուսալերան հզոր բանության, իր ունեցած հատկանշական թերին և պատմական հայ երոսներու անմահ հիշատակին, մաստարծության Մուսալերան հայրենակցական միության։ Սիրելիներ, երևակայացեք, թե բախմը կոնե, ամբողջության պիտի փոխադրվինք հայկական Մուսալերան ներաշխարհ։ Մուսալերան հայրենակցական միության պատրաստված այս գեղեցիկ ցեղակը ունի երկու բաժին։ Առաջինը գեղարվեստական ջոխ հայրաքիր երկու ասմունք, իսկ երկրորդ փասախոսություն և խրասալիքներու ցուցադրություն մասնակցությամբ մեր օրվա հյուր պարախոս պրոֆեսոր Վահրամ Շեմասյանի։ Դոկտոր Վահրամ Շեմասյան, որ Կալիֆոռնիա նահանգի Նոր թեչամասարանի հայագիտական ուսման ծրագրի վարիչն է, բիլի ներկայացնե խրասալիքներու միջոցով Մուսալերան հայկական համայնքի գենցաղը երկու համաշխարհային պատերազմերու ընթացքին։ Ապա սկսենք գեղարվեստական հայտարարով։ Պիտի վայելենք հետևյալը։ Հայ օգնության միության Թանի մասնաճյուղի շաբաթօրյա վարժարանի աշակերտները մեր հայրենիք քայլերով ու երկու խմբերով Թաշնամուրի ընկերակցության խմբավար Նոեմի Լոխմանյանի, որներ պիտի ունգընտրենք ասմունք Գարին Քեսարյանը, Բարյուր Սևագեն Նորօրյա աղոթք, հաջորդաբար Մուսալերան գյուղերեն անջար եկածենք արդասանությամբ և Եղսա Իզանյանը ջեբել մուսացին պարպարող արդասանությամբ։ Բարի վայելում բոլորիդ։ Որ եղիցի լույս
ոչ մի կավթու մի ընդունեցեք նրանց մադաղը, որ իրենցը չէ, այլ գողացված է։ Մերժեցեք նրանց զոհնել խոստացյալ, որ զոհ չի գնա ինքը, հավատը, մաքուր, վսեմը, անգերծ, անսուդը։ Ութե աստված եք, մերժեցեք նրանց բոլոր մոմերը, մարեցեք նրանց գանթերներն ամեն, համցրեք նրանց ջահենային ազան, որ եղիցի լույս, մերժեցեք նրանց զոհնել խոստացյալ, որ զոհ չի գնա ինքը, հավատը, մաքուր, վսեմը, անգերծ, անսուդը։ Ու եթե աստված եք, ամուր փակեցեք ձեր ականջներն նրանց սողոսկուն առօթքի դիմաց, անքին, ինքնահով, հաշվեգշված այն աղետներին, որով խատում են ոչ իրենց, այլ ձեզ։ Եվ բավական է, հասկացեք ընդմիշտ, որ աստուծոս հայողները շատ ավելի են կերատասելիս, մասնզի նրանց պարգրացրել է ինքը, հավատը, հոսված զարյոտ, այդվով ապտակված ծավով ջուծացով մանուկ հավատը, որ հայր տարնալու համար է զնվել, ու թե հայր եք, մի թողեք, որ սուտ հավատացյալներ նսպաննեն նրան։ Ինչքան էլ ծանրել մանուկ թավելը, մանուկ բահելը, ծանրե ավելի շահագրգռում։ Այսօր կընդունենք բոլոր ներկա մուսալերցիները, որ միասնաբարձայնացին մուսալերան քյուրերեն երգով։ Մուսալերան քյուրերեն անջար եկածեն, ամլալերիներ ուղջուներ գրածեն, ասկին համար ավելի պատրաստված ու կարելի երեք։
Քանի քեզ օրեն փողորի նախուզեմ շնորհակալություն հայտնել Լաքրեսինթայի եկեղեցու դասերակցական համցամուկին, որ երկրորդ անգամ լալով զիս դրավերեց հոս խոսելուց, ծերես բաժնելու իմ կիցածներս, նաև շնորհակալություն Դեր Քիրազյանին, որ մեր մեջ է, շնորհակալի դերայր։ Մուսալները Պոլոնիս մեջ հպարտություն գարտնցնե։ Լա մուսալերցի, լա ոչ մուսալերցի, երկու պատճառով, մեկը որովհետև 1915-ի սփռանքը ունեցավ, խիզախություն ունեցավ թիմադրելու թուրք կառավարության, ոսմանյան կառավարության, որ արեհաչող ելք ունեցավ, իսկ երկրորդ, որովհետև տրանսֆերվել իր նշանավոր մուսալերան 40 օրեր վեգով անմահացուց մուսալերցիները անունը և միջազգայնացուց ձայն։ Սակայն, ինչպես հաջախ կպատահի և նկատած եմ, մենք մեր պատմությունը այդքան լավ չենք գիտեր, լա մուսալերան, լա ընդհանրապես մեր պատմության, մանավանդ այս մեկը ակներևեն մեր ողջ ձեռուտներուն մոտ։ Մուսալերը լսած ենք, բայց ով են մուսալերցիք։ Մուսալերը կգտնվի պատմական սուրբգրային անյոք քաղաքի հարավ արևմուտքը միջերկրական զովուն հայող։ 1915-ին ծերասպանության և դիմադրության նախորիակին անգտավյանալ 6 քյուղեր է, հայապնակ 6 քյուղեր է և շուրջ 6300 պնակ չուտեն է։ Չենք գիտեր, թե անոնց զակումը երբ է, հաճախ այդ հարցում ինձ գրացրի, ես պատասխան չեմ գիտեր, որովհետև հին պատմության մասնակետու չեմ, չեմ էլ գիտեր, եթե վավերատուկտեր արձանագրություններ կան այդ մասին։ Վարգածներ կան բնականաբար, ռոման Կոստանտին մեծ ընդդիմանի օրերեն սկսյալ, այսինքն նախան Քրիստոս առաջին տարին, մուսալերցի քոն գորիզմը ունեցած է մուսալերան վրա, ուրիշներ գսեն, թե Կիլիկիո իշխանության ժամանակ 1875-1375 Կիլիկիայի հայեր եկած են, ոտ բնակած են, սակայն ինշալլահ բարական ես կենթադրեմ, թե եթե գորիզմը կոյացած է այնտեղ, նաև ժամանակի ընթացքին, տարերում ընթացքին արգազախնդիններ, փախստականներ, երբեմն բարձ բալահական այցելություններ եկած էր և որ հաստատված ամուսնացած էր տեղացի աղջիկներու հետ և ընտանի կազմամբ այդ գազմերով կերտաստանները կազմած էր։ Վստահաբար 19-րդ դարում մուսալերան հայերը հոն էին, այսինքն բավական երկար ժամանակաշրջան մնացան։ Եվ 19-րդ դարը ինչպես հայության համար ամբողջ, նաև մուսալերցիներու համար փոփոխության դարը եղավ, այն իմաստով, որ 1849-ին սկսյալ ամերիկացի փողոքական միսիոնարներ մոտ կորձեցին մուսալերը, ինչպես շատ այլ էր արևմտահայոց մեջ, նաև հետակային 1850-ին սկսյալ լատին ձեսով կապուչինյան միսիոնարներ Եվրոպայում եկան և կայք հաստատեցին հոն, հետո գուսակցությունները նախ հնչագյան, սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցությունը, ապա հայաբողան դաշնակցությունը և վերջապես վերագազմյան հնչագյանները մուտ կործեցին մուսալեր։ 1909-ի գիլիկիո չարտերում տացքին մուսալերը իպրև այդպիստին զող չի դվա, որովհետև այդ ադեն իսկ դիմադրեցին և իրենց ունեցածները փախ ու պրիչ, քավազան, մական, թերևս ադրջանակմը, որսի իրացամը, ամեն անգամ կպոխվեին, դարազներ կհակնեին և գերտային ուկային, որպես հերու են հարցակող թուրք ուժանը գարձեր, թե իրենք իսկապես զինված մեծ խում ընեին և չհամարձակեցան օրերան մուսալերան։ Սակայն դժվար տապար այն մուսալերցիները քանի մահարյուր թիվով, որոնք շրջակա դաշտերում մեջ թուրք ավանդապետներու մետաքսատուներում մեջ կաշխատեին ապրիլ ամսվա ընթացքին, որ զուգադիվել մետաքսակորդության ժամանակաշրջանին զող կացին, բայց մուսալերը իբրև այդեցին մուսալերը մեջ զող չդվա, որովհետև ինչպես ասի դիմադրեցին այն ժամանակից։ 1915-ին, ինչպես գիտենք, հրաման եկավ հուլիսի վերջավորության մուսալերան նաև, որ պետք է դեղահանլային և 7 օրվա ժամանակ ընդրվեցավ իրեն, բավական ժողովները, թեմ ու թեմ գարձիկները ետ, շուրջ 2/3 ժողովրդին 4200 չապ, թեև թիվերը ոմանք դարպեր թիվերը ավոտն 4500 եվ այն եվ այնը,
որոշեց այդ մեծամասնությունը դեր ելնել հակառակ բոլոր դժվարություններում եւ սահմանապակ զինամթերքին ու զենքերուն, իսկ 5-րդը դժբախտաբար որոշեց դարակրվիլ եւ այդ խումբը կոկրամասնություն դարձավ Սուրյո համաքաղաքը, որ բադերազմյան վարդին հետ վերադարձան Մուսալեր արդեն գեսով մահացած էին ոչ թե ուղղակի չարտերու պատճառով, այլ հիվանդության, սովի եւ այլ պատճառներով։ Անոնք, որոնք տրգվեցան ֆրանսական մարդանավերու կողմէ, տարվեցան Եգիպտոս, Սվեզի չրանցքի արևելյան ափին, Պորսայդեն քիչ մոտեւի վար, ճիշտ Պորսայդի մոտ, որ շուրջ 4 տարի քաղաքականի մեջ ապրեցան։ 1919-ին, երբ արդեն համաշխարհային առաջին պատերազմը վերջ գտած էր, անոնք վերադարձան Մուսալեր եւ 20 տարի եւս հոն ապրեցան, 1919-ին, 1939-ին։ Այս մասը ընդհանրապես չեն գիտեր, թե ինչ եղավ 1915-ին եւ այդ 20 տարիները գրուտակիպեր ժամանակաշրջանին, երբ ֆրանսական կառավարությունը գիշեր Սուրյո եւ Լիբանանի, եւ այդ լիսով հարաբերաբար քիչ ավելի հանգիստ ապրեցան այդ ժամանակաշրջանին, թեև առաջին տարիներում այդքանալ հեշտ չէր իրենց կյանքը, ինչպես որ հիմա պիտի բացատրեն։ 1939-ին ֆրանսացիները Ալեքսանդրիի կամ Իսկենդերունի սանջակ կոչված շրջանը, Քեսա, Անդիոք, Իսկենդերուն, Կրխան, Բելան, Սոլ, Կոլոպարտսը, Ռեհանլի, Կրխան եւ այլն, այդ տարածքը ծրիորեն նվիրեց Թուրքիո, այն հուսով, որ Թուրքիան չեզոք միտնար համաշխարհային երկրորդ պատերազմը։ Առ այդ հայերու ճախճախիկ մեծամասնությունը այդ վայրերում մերժեց մնալ թուրք իշխանության տակ եւ որոշեց ելնել եւ անցնել Սուրիա եւ Լիբանան ֆրանսական իշխանության տակ ապրելու համար։ Մուսալերցիները 95%-ով մոտավորապես որոշեցին ելնել եւ ֆրանսացիները դրանք տարին ու անջար կոչված դեղը Լիբանանի բեկան դաշտի մեջ հոնց է դեղեցին, մեուգես տարի առավ, որ իրենք դուները շինվին եւ վերջապես դուները մեջ փոխադրվին։ Այս սեպտեմբերին անցալ ամիս անջարը հեվագողեց իր 75-րդ տարին, այսինքն 75 տարեկան դարձավ անջարը, բայց դժբախտաբար ոչ մի դեր տոնագադարությունը կամ սենտեցերնակ մտտեսնեն այդ ուղղությամբ։ Հայ անջարը միակ հայկական գյուղն էր Իտանանի մեջ, Քեսատն էլ միակ հայկական շրջանն էր Սուրյո մեջ, որը մարդ այս տարվա մարդին արդեն վտանգվեցավ և չեն գիտեթե ինչ հավաքակ սպաստե իրեն։ Այսօրվա իմ զեկույցս, ուրեմն հրդադարիքներու ավելի ճիշտ նկարներու միջոցով պիտի լա, 1939-1939 ժամանակաշրջանի մասին դիտոցին նկարներ ցույցիզամ և ադրոնց պատմութանու շուրջ պատմությունը պիտի ուսեմ, եթե հարցումներ ունիք ստիրով գտնակ հարցներ վերջավորության, կամ ալ նույնիսկ առանց ենք ժամանակ շատ պատմելու, եթե նկարիմ մասին հարցում ունի կնակ դեմու վրա, բայց արագ պետք է անցնի, ինտերեսա, որ այդքան ալ երկար ժամանակ չունի խոսելու, բայց մենի կործեմ ամպոպել։ Եվ վերադարձան Պորսայդեն 1919-ի շրջանին, նախ համայի վերադրողները կամ հայ համային վերադրողները ունվարենը սկսյալ, ապա աշնան, ամրան եւ աշնան Պորսայդեն վերադարձան, շատ վտանգավոր շրջաններ Անդիոքի շրջանը, որովհետեւ թուրք ազգայնական չեթեական խումբ էր, ինչպես կոչեն ազգայնական խումբ էր, ինչպես նաև Ալավի եւ Արաբ ազգայնական խումբեր մարդիչումներու մեջ էին, իրենց ազգային շրջանային ծրագիրներ ունեին եւ դժվար էր այոց համար ճամփորդել իրենց հանդուրժ ապահովելու համար։ Մուսալերցի եւ վերադարձան տարբեր ձեւերով փորձեցին զինվիր, մինչև Ադանա, Մեստին, Դորդիոլ, Ադոմերը կացին, դրամ հավաքեցին, զենք հավաքեցին եւ եկան, չեթեական իրենք ալ այդ ասպատագային ըսենք խումբերը կազմեցին, եւ նաեւ ասպատագային շրջակա Ալավի եւ թուրք քյուղերը, իսլամ քյուղերը հետերին բերելով արշար, որպեսզի գերագրեին իրենց
anoti jaworte. Asi haci habitnien khopmane shat negarne chigan gan nay khadelbege khopma mekat bitiaserunim pas mis koyere gurish negarchu. Zamanak nel nay vor himantutuner zairadatsein gurish chigar zamanak yev akil mart amen or krete yemagamahana avasi geredasatna vor iete chem sfarani hankatsarutyun vor inzi dervetsa deghutsi banjarom hatsatsi asan hajiratni kvene ais nagar ktadze amerika hay amerikatsats musaderzim tornigin duner vor ais 80 daregane yetir zubin mek sundugin meche yerevan yergav asan nagar ushter chem desatas nagar Meșterii Kahanan, der Abraham der Kaustiani, Moses der Kaustiani, Haire, Ete Kidek, Moses der Kaustiani, Ove. Aba Siguriș, Hoanga Bogutima, sunt că ținem vreo vedere, a geamana ca e peste la sine, în masă, privat, ele va gai sec și orice am mai jos, obțin, eu tam spun, două se va vedi, Hoda Gerutiam să ne aneța, e a Kidima Tucunera, e e ala sigur și e de sati mâna în mahară. Aici, Iancă Bidișar Nagber, am șuș, marți că scăsam nășambil, am usnanat, a fi nășambat zuit mâne, e Sair Stambulian, e mez moră scuiră, Gemile Șerbecian, nășambat jamanac, azi la din Tăvaganeru, Berșavurtean. Հավական կողի կագած են այդ ժամանակվա համար ատվեզենում մեջ։ Իրենց հաշտիկին օժիդի նգարը մեծ ավանդական առավողությունները որտերի ունենային այս օժիդի փոխատություններ այնան աղջիկան ունեն պեսայինդունը երկելով, բարելով, շակար մետելով, լուլուլումներով, հայերը բարջեմ կետ լուլուլուլին, Vahtak de rodă se ferața nații cu team, tâmbugov, zornaia, asamen de evunenar, iar feraver cigar, iskete raver dillar, amiciagan, ascagan, ne rupte ver de rog, dar una iam ar bedaxia, tașkinak, măgate, iar vierteni la ascagan neoncov, i pre feraver adi, raveri din șande, hai să vorba pe azartarul, somnoț, medaxanaman, cartelă, cigai. Os Հովհանես Համաոլյանը իմ ասկագանը սոսեր, իր առանց կինալու որբոս վիլլար նգարը մեջներ, բայց զուկատ իրեցար, Հովհանես պոտքի է լինատիս, որ տեսմենք կերզի, որ գիլականը լաստիկար, շուրական է։ Բայց Պանով չորևանությամ, իշավարդարությամ, ապրանքը զախեր, իսկ են տեղուլ են գերբասավաճար Շամիան անվոր մեգուն համար։ Եվ հեռոյին տար պոքր գրմակ նուպացատ։ Բեպեքո ոտերով, շատ չնորագան է բարամ։ Բարամ բեպեքո։ Բարքեմ, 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 որ մերջերը սման մահացավում։ Մուսալերան, համաշխարային առաջին մատերազմյան առաջ, Մուսալերան գլխավոր սպավում Ավրուստի եգամուտի աղբյուրը մեր ակսակորդություններ, գենտատրել կեսար նալար, եսներ Ինչպես? Textile. No, textile silk culture. Ramen? Silk culture, the silk industry. For silk. Այո։ Այո։ Հյուսվածերենը textile. Ասիկան մետաքսա, կոժորջները գայն կրկուս, եվ այլն մետաքսի որտերը, թուտի ներևներով է գերագրին, ինչև այս տորալ, Եվ մեր հայկական բաժանում մեջ, եվ հանրային եվ այլ բաժանում մեջ, երբ եմ ան նախագրտարանի աշայերներում իպրե ծրակիր ատ մելակցի ողթերը անջեցիներ կուտան, թուտի դերևներով, տատարան մեր ամին ծույց կուտան իպրե պիրության ծրակիր մը պրոջեկտն է։
ուրեմն ասիկա օկը տանը, բայց ազատարստանի գեմը սկսյալ եր արվեստական մենակս ողողեց միջասկային շուգան Rayon ըստվածը, շատ ավելի աժան էր, շատ ավելի քիչ ժամանակ կխլ էր, շատ ավելի աչքին քաշողական էր և ավելի աժան էր, այնպես որ իսկական մեդաքսի արդատությունը բացեցավ ամենուր եկամքով Սուրյան Միրհանանը մեդաքսի արդատությամբ կսպաղեր և 80-90% դուժեց ամբողջ տարածաշրջանը այդ Ռեյոնի կամ արհեստական մեդաքսի տարածումով։ Սակայն մինչև 1939-ը Գարտնը Դամիտեր Դագավին Իմիչայլոց մեդաքսակողությամբ կսպաղեին։ Ասոնք մեդաքսի խոժողներն են, որ ծախերու վրա գտնեին Ավիլ Սենասին Ավել և հավաքված են այստեղ, եթե չեմ սխալի, Բալաբանյաններու տունը միտյաս Պերկի ժամանակ։ Ինչյան են? Բալաբանյան, որ հետո Հայաստան դեր կախվեցին 1947-ին։ Սպավեցան անշուշտ երկրակորդությամբ, ոս այս Բալաբանյանն են, այվ Աբրահամ Բալաբանյան, որում զավակները ողջ են և բթորիկներն ողջ են Հայաստանի մեջ։ Հոս գգամնի, սակայն որով է դեմ ոսալերը վերնային շրջան էր և բավական կարկարուտ, նա երբ անշուշտ կեղեցին կանաշությամբ դարատված, սակայն դժվար էր հոն հացահադիկներ մեջտեղ բերել և իրենց հացահադիկի պերկը քիչ էր, սահմանապակ էր ուստի գլխավոր շուգան անդիոքներ, որ չորեբանները կդանին ու կպերեին ավսպրանքի մերու վրա։ Հազարնար 35-ին Մովսես Տերկաուսյան, Հրաչ Պապազյան, Հրապ ճանցված, որ Տալատ Պաշայի Ահապեկրության ու էրներեն մեկներին կպլտակը չի կաշեց, գիտենք, որ Սոմոն Թենդիրյանը կաշեց, բայց ինքը միշտ ուղերն էր, ուղություններ դրող, ծրագրող, խսկով, Հրաչ Պապազյանը այս գործարանի, որ կոչվեր Ոստայն Ջեբել Մուսայի Հյուսվածևենի ընկերության գործարան, անոր բարիշ նշանակվեցավ հիմնադիրներով կողմը, հիմնադիրներն ալ, ինչպես ասի Մովսես Տերկաուսյան, Արամ Աղաքազանջյան, Ֆյոդորուկեն, Վահե Սեթյան, Վահե Սեթյանը այն անձն է, որում անունով, որ Բեյրութի համասկայինի դպարանը այսօր իրանում էր է, համասկայինի Վահե Սեթյան դպարանը, ինքը հաշվապահել է, եթե չեմ սխալին, և մի քանի ուրիշներ, Բաբիկյան մնալրավորին ինձ հաշվապահներ, ինք հոգիով հիմնեցին այս գործարանը, որ Հալևի նշարտ գործարանին, Հյուսվածևենի գործարանին մեկ ենթակա գործարանն է։ Ինչպես կտեսնեք, ասնի միան մեկ մասն է աշխատող աշխիքներում 50-60 հոգիոտ կաշխատեր երստեր և միակ դեղներանքոս նուսալերանմեջ, որ մեկենայով հարաճացած ելեկտրագամթյան մեկենաներ կաշխացնեին, ինչպես նաև ծերկով աշխատող մեկենաներ կաշխացնեին։ Իրենց աշխատած արդատությունները կդարվեին Հալևի նշարտվա գործարանը և հոն արդատրված գերբասնումներ կգրգրվեին Սուրյո և մերսավոր արևելքի հարապական տարբեր երկիներ, ինչպես նաև Եվրոպա։ Հոս անի Թատյոս Բակալյան է ծախին, որ մեկանիկներ և մեկենակորսներ և աշխազուկներ Հրաչ Պապազյանին մեկենաներու մասնակետ, որ հետակային ալանջարի մեջ չուրի մեկենաներու բադասխանալուներ, եթե պամ ավրվեր, ինգեր բադասխանալուն այդ ամենում, այդ ժամանակ կրետ է մարդիկ պարձ ռուսումոչուն էին, նախագարտարամը առավելակում բարակային, բայց այս մարդը բավական հետակություններ ունեցող մարդն էր և ես զինք հետոսած եմ, հաստազրություններ ծածեմ, երեղություններ խաղացեմ, ինձի բավականան նգարներ զվացեր, մեջի կործարկած եմ, մեջ չգա հիմանգրեցնեք, ինչպես նաև տխարծալ եմ հետը և բավական երեղություններ բահաց իրնեք։ Գատ մուզույքեր հոս տիրահարվեցան ընգերային միջանգյան տամը և ամուսնացան կիլեմ թե ովքեր են, անշուշտ հիմա հայտարարում է չունի։ Նաև շարժապատկերցություն դային, Հակոբ Բիժյան գավ Աբաջյան անգրոմ մեկը Հալևեն, որ
amarnere vitească e tare, ci vezi șatna haier, halebem din eir, cu care e pască film suicul, așa de la pierd suicul. Bă, o să ne abia doar în aia mă, իր ախգատներում ամատությունը գիրկի մեջ գիշ է, թե ինքն ալնգարված է, եվ ինք տեսած է, որ մի իր կովեր առածածատեր, բաստարի վրա իր նգարված տեսած է, եվ ադի գիշ է իր կրության մեջ։ Ավասիկ գործարանի մեջի կարգում է կնամներ, Տաթյոս Բակալյան անստաս, շնորհքով կանոնավոր գործարաններ, որ 1938-ին դժբախտաբար արդորանքով հապճելով մեքենաները քաղեցին եւ դարին հալեք, որովհետեւ սուրյական բանակը մտավ 38-ին եւ մեկ տարի հետո արդեն ամբողջ շրջանը անցավ Թուրքիո ցերկը։ Մուսալենան ժողովուրդն անշուշտ դարձել խաբել ուներ, երկու երեք դորսի կողոսը աղայական, ավադաբեդական խաբելը պարգանար, Պոսկարտ մահավաներ կտեսնենք, այնանցը, որ գլգլակը ծեղնը և գլգլակը զեն տասարանի մեջ, իրենք հուկապարը շատ տսեր նորշտերոնտը, գխնդան չենք գիտեր, բայց անգե էր կսկսին գլգլակ կարը կործած է։ Բողոս ներողություն Բալջյան աղան է, Կևոր կաղա Բալջյան կերուսիեցի իր մաղարաջոգի ամբարանքի մարդետի մեջ, մաղարաջոգը մաղարն է, այսինքն քարայիններով շրջան մեջքելերկիով ավերակներում վերապերյալ, եւ որ ուներ ընդարձակ հողեր, ինչպես նաեւ գարգմայել անձեր։ Կովինը ուրիշ աղանն է, եւ մեջտեղինը, որ ցերկովիցին ուսին տրած է, մեծ հայրս է Գաբրիել Շերմասյան, որ ճաբրա գուստեղի գիտեն, հորս հայրը, իսկ Կովինը իր աներ հայրը, Գևորգ Շերբեջյան Ազիզ Բաբուգրա Ազիզի, իր մեծ մորս հայրը։ Կովը Ստերոբ Շերբեջյան, Նորայ Ռոս է, ուր է Նորայ։ Նորայ Ռոքեր իր տեպյակով տեսնեն Նորայի մեծ հայրը, Ստերոբ Շերբեջյանը 1926-ին, 1939-ը Մուսալերան շրջանին, վարչական շրջանին մյդյուրը գարաբարիչ եղած է, ապա հետաքայինը որոշ շրջանը անջարի գարաբարիչ եղավ, կամ քաղաքապետ եղավ, Ստերոբ Շերբեջյան։ Վարնալ ուրիշ անձեր կան, Հոս 1921 և 1925 հայկական բարեգործական ընդհանուր միությունը Մուսալերան մեծ գյուղերում մեջ դպրոցական ցանցին հիմնեց Սիսվան Վաժարաններ անունով։ Փորսայդի Քաղաքագայանի մեջ 1915-ին հոկտեմբերին սկսած մինչև 1919-ը բարեգործական վստահման դերակ Քաղաքագայանի գրթական կորձը և Մուսալերցիք վերադարձան անմիջապես չէ, բայց մեկ մեյուգես տարի հետո նաև Հոն Ալֆացին Վարժարաններ, ասիկա մեր դպրոց, մեկ դպրոցի, եթե չեմ սխալվում, Հաջի Հակոբի դպրոցի աշակերտական խումբն է 1921-22 ժամանակաշրջանին։ Բավական արխիվներ կան այս դպրոցներում մասին իրենց գրթական ծրագիրը, ուսուցիչները, ով ինչ ամսականները դե Երևանի մեկ մեուգես ոսկի ամսականներ, մեկ ոսկի նայած ով է քանի ժամ տասուդա, այդ ամենը կան։ Հետո Յոնորուքի մեջ, որ կենտրոնական գլխավոր քյուը կնկատվեր, պետքը սկացվեցավ 1930-ական թվականներում, որ վարժարան մշին էր, և ասի այն վարժարանն է, որ սկսած է իշնես շական 1935-ի պատումի պատճառով ճգրցան ամբողջացնել։ Դրաման նել շատ կսիրեին, առաջին Պարյանին իսկ երկորալիք ունեցալին, ասիկա Վարդանանցի դրաման է, ավարայի ճակատամարտը, նայացեք ինչ որ ծերկերին անցած է, վրանի փարտած են, մորուկներ շնալ են, գավազաններ, մեխեր, ունեին դամի կչուզացգված գիսաբարդ դպրոցական շենքը, աչենք իմ կալևը մաքրեին, վրան ծաթերով կզացգեին, երբեմն մեկ մեջիդիեի համար, չենք է մեջիդիեն են սենտեր կամ ինչեր, ճաշկեպեին գիները այդարիցով, որպես երեկամուտ մտլայի լենց, և խարային այս դրամաները նաև ունեին հանկեստեր, որոնք երբեմն երեկ ժամ չորշամ կտեպեին, հիմ անշուշ ժամանակ չունի, համերություն չունի, բայց այն ատեն ոչ հեռատեսիլ գար, ոչ iPhone գար, ոչ iPad գար, ոչ տեքստին գար, պամը չի գար, ուրեմ ինչ որ հրանցվեր, ժողովուրդը որ նրան ներգաղը կտնվեր և մեծ արգիրքով մնիկ ուներ առանց կանկատելու, որ շատ երգալ դվեց այս մեկը։
որ սկիզբ իրահը եւ նշանավոր ոչ միան ոչոտ այդ նշանարու եւ այդ իրենց վարբել նշանարությունը մեծ օգտակարություն ունեցավ 1915-ի դիմադրության ժամանակ առանց գաբար, առանց պամպուշ բարավի զենտե զարմելու այդպես է որ կրսան 45-50 դիմանալ այդ գրիմներում եւ մինչեւ անջարի մեջ շատ սիրահար են որսի թեև գրետե դրջում չեն զրկած Ինչպես գիշերաշ նշեցի, ամեն տարի 1926-ին Անդյոքեն Միթյաս Իգնաշարժի ճամփաշ հիմվեցավ, այդպիսով Հալևի և Անդյոքի ճամփան կապվեցավ Մուսալերան։ Ապկեն ենք հատկապես Հալևեն ամեն տարի առնվազն միջին հաշվով 4 տարի ընտանիք ամառակնացության երթար Միթյաս, անշուշտ ոմանկած երթային Սոու Կոլուկ Բեյլան այդ շրջանը, սակայն ամենանշանավոր ամառակնացության վայրը Միթյասն է։ Քեսավը դագավին չէր զարգացած այդպիսին, քեսավը կարևորություն ստացավ հատկապես 1939-ին երբ բացման համաշխարհային երկրորդ պատերազմին երբ երթային նայեր քեսավ բայց ոչ նույն հաջողականությամբ կամ քանալով եւ հատկապես Սուրբ Ասլանի տոնակատարության օգոստոսի 50 այդ թիվերը կպազմապատկվեին, որովհետև մարդիկ շաբաթամեր չին արգուկային, ոչ իրենց ընտանիքներ այդ թիվերով կամ աշխարհի 4 ծագեր են, Սուդան են, Եգիպտոս են, Իրաք են, Ֆրանսա են, Ամերիկա են, համաշխարհ օրինակ, անպարտում Երենյան նշանավոր քրվակի Մուսալեր այցելած է, իմիջի այլոց անշուշ։ Ավստիկ Սուրբ Ասլանի երեսով փագը, որ հերիսյաներու կացաները կան և ժողովուրդը Կուրներան ստացե օրհնված համադարը ընդորշներու։ Ասաց Քերուսիա Քյուրի մեջն է, տվականը չեմ կիվեր, Անջարի Հարաջ քոլեջի արխիվներու մեջ կտա այս նկարը, բայց նայեցեք երկստեղ մի մարդ մանուկ, բոլորը հավաքվածն աստեղ օղի շիշը և կալատներն ածերկելին, առած հարած օղին թութեք և խաղողե գշինեն դեղում վրա, և ամասներ իրենց ճաշերը, անշուշտ այլ մարդոց բարակային, իսկ գիներ նար պատճառականությունը կգտնեն, որ ստամոքնի գծավի, կամ գողորդի գծավի, կարդին պետք է խմենք որ անցնի, այդպեսով իրենք անցևով ամասնակտած նմայն, այն ինչ կիշեր մի մեզ որ մեզ, որ ավետարանական էր։ Այդ բոլոր տնակատարությունները անշուշտ առանց թմբուկի և ձուկնայի չեր լար, ասիտ Գիրագոս Խոշյան խտրպեք կյուվեն, որ շատ նշանավոր էր Հակոբ Թոսունյան ալգան, որ դերեջ կսեղին այս նկարոտ ինչ են մերձերկա, բայց հարստիկ է, նշանդուկ է, դոնակատարություն է, անպայման թմբուղը զուրնան միտլատիս, ետ է նշանավոր անցուններ, կամ հարուս անցուններ, երկու թմբուղ երկու զուրնայով զլար, այսին հոն մենիս հայտներ, որ մեկը երևելի է, կամ վիճակովնար։ Եվ վերադացան Մուսալեր իր եկիվ դահայ գնոչել և երկու տարի Միթյաս Քյուրը մնաց, մեծ դուներդյուկ դավ երկու դուրավ երկու թմբուկով բոլոր Քյուրերը նկատեին հրացանած կուտյան պերվայլ։ Ասի Խդրբեկի նշանավոր սոսի ձարն է, որ հայրորամյակներու ձարայած է, որնակյամար խանութ եղած է մեջը, իր պուրնի մեջ խանութ եղած է, նարձեք տուրկա, երբ պեման ախորի վերազված է իր պուրնը, մեջը չորիներ կգավի, դասնակներով անցեր է, կեցի ես տերկի պրնային, որ դրմային շուշտբարներ տունան նշանավորես ասմուսալերան, Արմենը ազայն ուսումեկեն սկսյալ 80 և ավելի շրջապտուններ կատարած է փոքր խումբերով տեղի Արևմտյան Հայաստան և Կիլիկիան, այդ 80-40-ը ներառած է նաև Բաքվ Քյուղը, Բաքվ Քորուսեն Կորնալ Խզերբեկը, Յոնգորուկը կա երբեմ նա Միթյաս, որ բատա Այազ, որ ոչ իզ այժմ,
Հակվածքը, նայեցեք ընդհանրապես Բավարյան Միհարեն,
Որը դեռ ամեն փանփլանի իրենց կերածները, նույնիսկ պահատուներում մեջ preservative-ները ստիճեին չինտներ, ամեն փան ցերկով գնդար, քալիրով գնդար, հիմնաշարժով չերնդար, բայց նայցեք դե ինչպես ակադեմ, ինչ ակադեմ դժվար դաբար ծեր ջերմար է, և գույները չենք իրեր, բայց բավական գոգիկ ակադեմ, երևի տոնական որմը դրան շուշ չեն կատել, որ ամեն որ այսպես կարդին, այս խաղապար մարց է դիկուտատ է ինչ է իրենց, ինչպիսին է իրենց տարասները. Կարդմը գճանշնամ, անշուշ չեի զնատանադել հետ լանումներ ալներով է։ Բերվահան ավակ կանակ են գրդյան, կովը ծեր հայրը, ծեր հայրն է, առակեն իզանյանը, Հոգի են է կաջիկ, զավակները որ հոսկ են։ Հարսեր մագրսանները։ Եվ ոս մանուկ մներ, որ գնուկի գտանի գանգնուկ է գպերեն ծնձղայով, մեծ ումեր ծնձղայով գտանի գպերեն, ասպիկա սիրվա ուր ես սիրվա, սիրվա ասպեկար դու նիտից եվով մտ կտաց ես և դպած ես, որիժինալը չունին, բայց սլայդ ունի, դու մործած ես պրգած եմ։ Այդը ինչ կեղեցի, ինչ բնական, հարազար, պան մներ, որ մործած ենք այսօր ծնձղայով մգրդություն գնում է։ Սուրդ ասպադատին եկերեցին բիտյածի, բատերը շինած էին, բայց կմպետ չեմ գնասել, որով է դեմ անդեր եկերցները կմպետ չունեին։ Դանիկը չեր ծացվված և փորձեցին մինչև բերջ կրամ հավակել, որնակ Սահակ Խավայան կաթոլիկոսը նգարներու և խնդրակիր ներգայացած է, ասմգարը վեստած եմ ես Եգիպտոսի մեջ, Ամերիկայի մեջ, միջինարևելքի մեջ, ասել է, որ բավական մարդոց հաշնված է, Սուրեն Պապախյան հետակային մեր Սուրենը, ոս ճարգը խոսի եգողներուն, հավական մարդիկ կան, այսօր որ բիտյաս գետակ ասեր եվեցին գա և հաջախ ես մգաններում մեջ կտեսնեմ անդով նրարները, դլոշ սյուներով ներսը, դլոշ սյուներով եվեցի մնենք։ Հոս Յողոնոլոքի ավատերանական եգերեցու Հովանես Հաջյան ուսուտիչ հետակային Հայաստան կնած և նարձեր այստեղը մանուկներ Հովան կինույս բոշիչունի ուրիշներ ավելի գողի կակած են, սերային աշխադանք տարած են։ Հերոսամարդը Մուսալերան դամլաջոք կակատին վրա դեղնեցավ մասան, կետրոնական նաև պատարակ մատրուսվեր։ Երբ պերատարձան առաջին տարիներեն զգսյալ ամեն տարի սեպտեմբերի 50 Սուրբ Խաչվերացի ժամանակ Մուսամերցիկ, ինչպես նաև Տուրստեն եկող այցելուներ և համարակնասներ, խուր նրան գպասնանային երկու երեք չոր շանայաս է, որ կողմեն երկայիր։ Եվ ոս նայեցեք այս խաչերը 18 նահատակներում, քերեսմաններում խաչերն են, խաչեր կնգատեկան դեր շարստաչեր և ասկոմը գայր լանգոն և ոս երևի մայր մտամգի մգա, որ ող պա ամեն տարի հոտ բադարակ կմարդությանին, իշպես նաև Հոգյան Քրիստյան հարալողություն դեղի ունենան։ Թուրսեն եկողներ խումպը մեջտեմ ովսես տեր Քարսյան, Անդրանիկ Ծարուկյան, կրող Անդրանիկ Ծարուկյան, ասի Հրաչ Պապազյանի հայրն է և ուրիշներ այս նգարի մեջ կան։ Ուրեմն կելեին և գկիշերեն, ոնքև գնեին, խորովածով, թմբուգով, զուրմայով, գարդասանեին, գերկեին, գպարեին, հաչորդ առավոտան, իրագի առավոտան,
բանդարակ եւ հոգանգստյան արարողություն, ինչպես նաեւ ճարախոսություններ տեղի ունենային։ Ոս ուրիշ կողմը, այդ մարդը Ջերմակ Պետրով Երմազով Վարդան Շահբազն է, որ Բանկ Օթոմանի այդ գրավող խումբին անդամներին մեկը Պետրոս Սարյանի հետ միասին ֆեդային եղած է, ինչպես նաև ուրիշներ։ Իսկ այս պարոնը Կավազանը իր անունին դար Խաչիկ Արարատյանն է, դերևս գիտեք Խաչիկ Արարատյանը նշանավոր ասմունքով ինքը արհեստով նկարիչ էր, սակայն նշանավոր ասմունքով մանավար Արարատյանը Բերութ, Եզովտովսկի և այլն, ինչպես նաև համասկայինի Բերութի, Կոնե Բերությանի Էսկեշեն Տադրախումբի անդամ։ Այս նկարը իմե արածեմ բավական խոր տարիքի մեջ էր, դժբախտաբար հետագային կիչմը այո, համունիք սերի։ Հատկան մանանուսուս սիսարգան, որ ուսելի կսմորսակը դերել ժանարգեցին։ Մարան աջինց ուսանքի սկերով չիչ։ Ես անսավ տեսան զեմբավութրից կանուտ ու մեր վարժան սեկտարին կողքին ես չեմ գիտեր ուղել, բայց պետ չիչ։ Այս մեկարը երմի առազեն ուսադերան պարձունքին երեկով մանգամը կացատել նայացեք պիկնիկի գողովներով և այլն, որոն ժամանակ անցնեն հաջորդյունա բադարակի ներկայքրտներին։ Եվ այսպիսի շատ նգարներ են, շատ, ասոն պարձվարես, 1200 նգար հավակազել ինչեր իմա, ասոն ծույսկուտան շատ փոքր դողոսներ իպրեմ նմուշ։ Հազայնար 32-ին, սեպտեմբեր 18-ը, գիլադիոր, հացումը դեղի ունեցավ Հուշարձանի ուսադերան վրա։ Ասի պացման արարողությունեն դեսարամն է, այդ որ գտեսնեք մեր կողմը խորանի դպավորություն ծուտկուտա, իսկ մյուս կողմը ֆրանսական մարդանավիմը դպավորություն ծուտկուտա, նայաստ է որ ամյունեն գտիտեք մարդանավերը մեկը, որ իրենց փոխության բաճար է լավ, և այս հարիտով ֆրանսական միջերկրականյան արարողների ընդհանուր ծովակալը ներկայ էր և ջարդ խոսեցավ։ Աս շաղը գիտենք մամուլի մեջ կա, ուշերու մեջ կա, բայց այն ինչ որ չենք գիտեր և անցյալարի է, որ իմացա, որ ֆրանսացեր նույնիսկ այն ատեն, որ հայոնակ համոդիրություն ծուտկուտային և այլն և այլն, արգիզած էին հայերը, որ ոյ մեկ պար թուրք կամ թուրքյո վերապերյալ արդասանի իրեն ճարյում էր, Մովսես Տերկարսյանը ճարհուտ խոսած էր ֆրանսերենով, Սարգիս Թոսունյանը, որ հասնախումբի հուշագործողի հուշարձանի հասնախումբին ադենավետ էր, ջարդխոսալ է ֆրանսերենով, բայց ֆրանսացի կրակնութենյան ցուցադրեն դեր թուրքեն դվազգոր թուրք և թուրքյա բարերը գործադրին, որպեսի չներացնեն իրենց թուրք բարեկամները, եթե լագացեք, և ուրիշ դոնակատարություններ, ացելնարներ ադերիկի դունենային, բայց նաև անոնք հալարկի լատնեց, որ բավական անշուշ հայերը ինչ եմ ասի գիշ են, բայց գմորնանք, որ այդ ժամանակս մեզի արգելական ձենց ենք։ Իսկ նույն ադեն պացում եղավ ծանգաբատված 18-ը նհատակներով շիրմակարիրով, միրականչուր շիրմակարի վրա արձանակրված է նհատակի դեղի ունենար, այժմ երբուկն ալ կանտված են, կանտված են, և հազիր կարել կան հոսում։ Հազանար 39-ին երբ ուսալերցիկ ստիպվացան երբեր, յոբ դշապտվաճապ բասիտի ձոց ժամանականցուցին, խշտյակներու ներքև, բասիտը կտնվի միջերկրականին ապին, կեսավի և լատակյո մեջտեղ դերնա, և նայցենք ջուրերով, դերևներով, կարտոներով և այլն դուներ շինեցին, յոթ շապատ հոմ մնացին, ինչև որ ֆրանսացները հարմար հողատարածքը կտան իրենց պետանի մեջ, այսինքն այս որվա հանճարի հողատարածքը ուր փոխադրվեցան։ Այսինքն ընտանիք մնեք խշտյակներու տակ Զորաբ Շեմասյան, եթե գիտեք Զորաբը, Զորաբ Շեմասյանն է, իր հայրը Միհրան և ընտանիքը, այս ամեն ընտանիք է միան Զորաբ, որ այսօր ողջ է իր 80-ներում մեջ։ Կովանիկը, Սիմոնը, Պետրոսը և այլն։ Չհուդինքը։ Չհուդինքը։
ուրեմն տակավի վրաններ եւ հոնդուները շիրվին անջարի ասիկա շատ դժպախ մայմաններու մեջ կգան մալարիա, մժեղ, չուլի մակաս, հիվանդություններ, ծմերը վրա հասար ուրեմն շատ մնդանիքներ պոխատրվեցան 16 գյուղեր շրջակա իսլամ և քրիստոնյա հոնդավորվեցան, որպես իքոնի համար գրնային հոն ծմերը հոն անցնել այդ սաստիկ ծուրդի երևակայրը հիմա երևակայցեք անջար ապրիլ ծմերը հիմա այդիս դժվար է, թե բոլոր պայմանները կան այսօր, բայց այն ժամանակ 75 տարի առաջ իրենց բաց երբասներ դնին, որ վրան շինեն և այդ վրաններում դա կամցուցին ամեն վրան մեջ հիմատ և մահկար ամիսներով։ Բայց արդեն նայցեք դուները թավականի շինված են, աղբյուրգա գիներում բարդելանդյունը միշտ եղած է, աղբյուրները չուրբերը ուժերով կամ թիտերներով, ասի անջարն է, առաջին հերգող տրակտորը մեքենան, Տարտյոս Բակալյանը վրան նստած, նայցեք մեքենայի վիճակը առաջին է, որ անջարի մեջ օգտագործված է։ Երսուկ Պողոս եկեղեցի, որ 1960-ին կամ 66 շրջանին հիմնվեցավ, շինվեցավ և գործվեցավ, Բերնարեկն էր այն ժամանակ քահանա և խորեն վեհապարը, որ այն ժամանակ կացած էր, ուզումը կատարել։ Շնորհակալ եմ։